Կամավոր ագրվելով առողջապահության նախարարության հակահամաճարակային և կանխարգելիչ միջոցառումներին, Արցախցի մի խումբ երիտասարդներ մայրաքաղաքի առավել Մարտաշատ փողոցներում կրիր դիմակ փրկիր կյանքեր խորագրով ակցիա են իրականացնում, բնակչությանը բաժանելով դիմակ և ալկոգել։ Աշխատանքներում ներառված է ավելի քան 30 երիտասարդ Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց և Շուշիի տեխնոլոգիական համալսարաններից։ Այսօր երկրորդ օրն է, ինչ այս ծրագիրը իրականացնում ենք և նպատակն է ունենալ առողջահասարակություն դիմակներ և ալկոգեններ բաժանում ենք մեր քաղաքացիներին, տրանսպորտում, խանութներում բաժանում ենք մարդկանց։ Ներկայիս պայմաններում համաճարակը շատացել Ստեփանակերտում և ցանկացած մարդ պետք է ինքը գիտակցի, որ պետք է պաշտպանվի շրջակա միջավայրից, քանի որ առաջին հերթին ոչ միայն իր մասին մտածի, այլ իր ընտանիքի անդամների մասին։ Նախքան աշխատանքների մեկնարկը երիտասարդների հետ վերածննդի հրապարակում հանդիպել է առողջապահության նախարար Միքայել Հայիրյանը։ Կարևորելով նման աջակցությունը համակարգին, նախարարը վստահություն է հայտնել, որ կանխարգելիչ միջոցառումները կնպաստեն վարակման թվի նվազմանը։ Հավատացեք, այդ չնչին և փոքրիկ հա մեր միջամտությունը բավականին չեմ վախենա այդ բառից, իրոք կյանքեր կփրկի։ Կազմակերպչական և իրազեկման աշխատանքներին միացել է նաև ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը։ Հանձնաժողովի նախագահի խոսքով հանրային զգոնությունը բարձրացնելու կարիք կար, այդ նպատակով էլ պատրաստակամություն են հայտնել միանալ նախաձեռնությանը։ Ավելի շատ նպատակ ենք հետապնդում, որ բարձրացնենք հանրային զգոնությունը և ուշադրությունը հանրության գրավեք այս խնդրի շուրջ, որտեղ իրականում նախարարության ներկայացրած տվյալները չափազանց մտահոգիչ են։ Ակցիա իրականացնող երիտասարդներին հանդիպած քաղաքացիները ևս կարևորել են նման միջոցառումները՝ հորդորել դիմակ կրել և հիվանդության ավելի լուրջ վերաբերվել։ Կորոնավիրուսը շատ ապաստն պենա, շատերը հավատում չեն, բայց դա սերիոզնը պենա, լի, հանը մեր հարևաններն հավատալ չեն, հիվանդացան։ Կան տեղեր, որ գնում ես, չես իմանում էլի, որ պիտի անպայման մասկա կրես, գնում ենք հետո հետ ենք դառնում, գնում ենք նորից ուրիշ խանութից առնում ենք գալիս։ Հիմա կլինի մեր ձեռքին, մենք որտեղ էլ որ գնանք կօգտագործենք։ Լավա, դե մեր մասի մտածում են, չէ՞ վեր պիրյումն պիջենի։ Շատ փիս հիվանդությունա, շատ լուրջ հիվանդությունա։ Կոզին վեր լող կրին։ Նախարար Միքայել Հայիրյանի խոսքով ոչ միայն Ստեփանակերտում, այլև արդեն շրջաններում, Մարտակերտում, Մարտունիում վարակվածների թվի աճը նկատվում։ Բժիշկների հետ միասին թվերի նվազեցման պայքարին պետք է միանա նաև հասարակությունը։ Հիվանդանոցներում պայմաններն առայժմ բավարարում են, բայց իրավիճակը վերահսկողությունից դուրս թողնել պետք չէ։ Այս պահին մահճակալային ֆոնդը բավարարում է, բայց մենք ամեն օր, ամեն վարկյան ավելացնում ենք մահճակալային ֆոնդը տարբեր հիվանդանոցներում, ոչ միայն հանրապետական հիվանդանոցում, իհարկե ծանրաբեռնվածությունը հիմնական հանրապետական բժշկական կենտրոնի վրա է։ Համալրում ենք և սարքավորումներով, և դեղորայքով, այս պահին խնդիրներ չկան, բայց միևնույն է, մենք պետք է պայքարենք, որովհետև վիճակը իհարկե կրիտիկական չի, բայց կրիտիկականին մենք իրավունք չունենք հասցնենք։ Հանրապետությունում այսօր առկա է 4 պատվաստանյութ՝ Սպուտնիկ V, AstraZeneca, Moderna և Չինական պատվաստանյութը։ Հիվանդությունից խուսափելու կամ վարակվելու դեպքում համեմատաբար ավելի թեթև ընթացք ունենալու համար ոլորտի պատասխանատուները բնակչությանը հորդորում են պատվաստվել։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Օրլրատվական։